Armenia TV-ն եւ PM Publishing House-ը ներկայացնում են Նանե հերուստահանդեսը։ Ծրագրի գործընկերն է Jazzve սրճարանների ցանցը։ Աշնան սկզբի ամիսներն այս տարի մեր հանդեպ բավական բարեհաճ էին, ապա նոյեմբերը իսկական ժամանակն է զգեստապահարանը վերանայելու։ Իսկ ինչպես հայտնի է, ոչինչ չի կարող կնոջ տրամադրությունը բարձրացնել այնպես, ինչպես նոր գնումները։ Եթերում Նանեն է, ողջույն։ Դիտեք այսօր Նանե հեռուստահանդեսի եթերում։ Քաղցրավենիկ իտալացի խոհարարի կողմից, շտրուդել խնձորով եւ չամիչով։ Վիրահատություն, որ խնդիրների դեպքերում է այն անխուսափելի, մեկնաբանում է մասնագետը։ Մուլտիպլիկատոր Դավիթ Սահակյանցը նոր նախագծերի, իր սիրած մուլտֆիլմի եւ մարդկային հարաբերությունների մասին։ Համեղ սննդից հետո հայերիս մոտ պարտադիր է սուրճի արարողությունը, իհարկե քաղցրավենիքի հետ միասին։ Այսօր մենք պատրաստելու ենք մի քաղցրատեսակ, որը համոզված եմ իր մշտական տեղը կգտնի թեյի եւ սուրճի արարողության ժամանակ։ Մենք գտնվում ենք Il Conti ռեստորանում Կիկոյի հետ միասին։ Բոնջորնո Կիկո։ Ciao, ben ritrovata. Come stai? Tutto bene? Ես շատ լավ եմ, ինչպես կարող եմ բաց լինել, եթե մենք այսօր պատրաստելու ենք շտրուդել։ Եվ ինչ է մեզ դրա համար հարկավոր։ Շերտավոր խմոր, թխված կաբլիտ, խնձոր, շաքարավազ, դարչին, չամիչ, դեղնուց։ Կարծում եմ շերտավոր խմոր կարող են պատրաստել գրեթե բոլոր տնային տնտեսուհիները, իսկ եթե ոչ, ապա կարող են գնել բոլոր սուպերմարկետներից։ Կարող ենք շարունակել։ Կումինջանո։ Սկսենք։ Վերցնում ենք չամիչը։ Շաքարավազը։ Մի քիչ դարչին։ Մենք հայերը շատ ենք սիրում սուրճ ըմպել եւ կարող ենք օրվա ընթացքում 4-ից 5 բաժակ սուրճ խմել։ Հետաքրքիր է, իտալացիները նույնպես շատ են սուրճ օգտագործում։ Hey, in Italia siamo molto Այդ առումով նույնպես շատ նման ենք միմյանց։ Մենք Իտալիայում նույնպես օրական խմում ենք 4-5 գավաթ սուրճ։ Սկսում ենք առավոտյան, այնուհետև ցերեկը, ճաշից հետո, երեկոյան ընթրիքից հետո։ Մենք էլ սուրճի մեծ սիրահարներ ենք։ Իսկ դուք ինքներդ սիրում եք քաղցրավենիք, թե միայն վարպետորեն պատրաստում եք։ Ինձ դուր է գալիս պատրաստել, քանի որ ինձ շատ է դուր գալիս ուտել եւ դա երևում է։ Սրանք պետք է ջարդես։ Ձեռքերով մանրացնեք։ Շեֆ խոհարարի աշխատանքը խոհանոցում բավականին լարված է։ Իսկ ինչպիսին եք դուք։ Հաճախ եք նյարդայնանում եւ երբ ինչ որ պատվեր չեք հասցնում։ Դե, պատահում է, որ նյարդայնանում եմ, նույնիսկ շատ, բայց սովորաբար ես գոհ եմ եւ երջանիկ եմ, որ աշխատում եմ։ Եվ բացի այդ, լավ հարաբերությունների մեջ եմ իմ գոհեկաների հետ։ Այսինքն, ամեն ինչ լավ է։ Վերջ, ես վերջացրեցի։ Շեֆ խոհարարը ռեստորանի կարևորագույն օղակն է եւ նա կարող է կախվածություն առաջացնել յուրաքանչյուր հաճախորդի մոտ, իհարկե լավ իմաստով։ Հետաքրքիր է, ձեր հաճախորդները արդեն հասցել են սիրել ձեր կերակրատեսակները։
Դե ես դեռ կարճ ժամանակ էին Հայաստանում եմ, բայց պետք է ասեմ, որ որոշ մշտական հաճախորդների արդեն տեսնում եմ։ Տեսնում եմ նաև նոր դեմքեր ու շատ գոհ եմ։ Վերջ, սա դնենք այս կողմ։ Ահա, շտրուդելը պատրաստ է, այն մնաց ջեռոցում 25 րոպե, 180 աստիճանի տակ, այժմ պատրաստ է համտեսման համար։ Շնորհակալություն Կիկո, կարծում եմ ես ավելի հաճախ կսրճեմ այստեղ, զուտ այս նրբահամ շտրուդելը համտեսելու համար։ Խնձորի շտրուդել անգլական կրեմով, 500 գրամ շերտավոր խմոր, 100 գրամ շաքարավազ, 50 գրամ չամիչ, 100 գրամ մանրացրած թխվածքաբլիթ, 700 գրամ խնձոր, 1 ձվիդեղնուց։ Որոշ առողջական խնդիրների դեպքում վիրահատությունը ապաքինման կարևորագույն օղակն է հանդիսանում։ Որ դեպքերում է անձը դիմում վիրահատական միջամտության և ինչ արդյունք կարող է տալ վիրահատական միջամտությունը։ Մենք գտնվում ենք Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնում և ես հենց հիմա պատրաստվում եմ զրուցել կրսկային և ընդհանուր վիրաբույժ ուռուցքաբան Արմեն Քոչարյանի հետ։ Ողջույն, պարոն Քոչարյան։ Ես քիչ առաջ ներկայացի վիրահատությանը։ Ես կխնդրեի, որպեսզի մեր հեռուստատեսողների ներկայացնեք, ինչ վիրահատություններ ընդհանում քիչ առաջ։ Հիվանդը վիրահատվում էր հանգուցավոր խփիպի կապակցությամբ ու ժողովրդական լեզվով ասած զոբի պատճառով։ Հիվանդը ուներ վահանաձև կեղծի մեջ մեծ հանգույց, որը ինչպես տեսակ հեռացվեց ու փարկացում մեծ հաջողությամբ։ Ինչ վիրահատություններ են առհասարակ այստեղ ընթանում։ Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնում կատարվում են տարբեր տեսակի բազմաթիվ վիրահատություններ, մասնավորապես առավել մասնագիտացված է կենտրոնը ու կրծքագեղձի հիվանդությունների բուժման, բարորակ բնույթի, չարորակ բնույթի ընդհուպ մինչև կրծքագեղձի հեռացում, ու վերջերս բավականին մեծ հաջողությամբ կատարվեցին վիրահատություններ կապված փոքր չափսերի չարորակ ուռուցքի պայմաններում կատարվեց և ուռուցքի հեռացում և միևնույն ժամանակ պլաստիկա և պրոտեզի տեղադրում, այսինքն կրծքի պահպանումով, կրծքագեղձը առանց հեռացնել, հեռացվեց կրծքագեղձի հյուսվածքը հիվանդ հատվածով և պահվեց կրծքը իր տեսքով և չափսերով։ Կատարվում են նաև որովայնի խորոչի հետ կապված հիվանդությունների ու լեղապարկի, լեղաքարային հիվանդության տարբեր տեսակի ճողվածքների հետ կապված և ինչպես նաև կատարում են ինչպես տեսակ վիրահատության հետ կապված պարանոցի վահանաձև գեղձի հիվանդությունների հանգուցավոր խփիպի հետ կապված տարբեր ծավալի վիրահատություն։ Իսկ ինչով է առանձնահատուկ հենց ձեր կենտրոնի վիրահատարանը։ Վիրահատարանի առանձնահատկությունը կարնում է նրանում, որ ստեղծման օրվանից նա ունենք 1 տարուց ավել արդեն պատմություն, մոտենում ենք 2-րդ տարում աշխատանքային գործունեությունը։ Մեր վիրահատարանը հագեցած է ամենաժամանակակից և առաջատար տեխնիկա արտադրող բժշկական սարքավորումներ արտադրող կազմակերպությունների կողմից, մասնավորապես Կարլ Շտորց և այլն, և մեր վիրահատարանի պայմաններում հենց իրենք ֆիրմայի, տվյալ ֆիրմայի ներկայացուցիչները հսկում են և կատարվում է և խնամքը և թարմացումները, բոլոր տեխնիկական, բոլոր պարամետրերը հսկում է իր կողմից և ամենավերջին արտադրված սարքավորումների միջոցով։ Իսկ օրական միջինում քանի վիրահատություն է այստեղ կատարվում։
տարբեր, կարող է կատարվել 1-2 մինչև 5-6 վիրահատություն, նայած օրվա, նայած երբ պլանավորվում է վիրահատությունները նախորոք, հիվանդները հետազոտվում են, ասենք 1 շաբաթվա ընթացքում, 2 շաբաթվա ընթացքում հետազոտվում են եւ ախտորոշումը հաստատելուց հետո արդեն շակվում է պլան վիրահատությունների եւ համաձայն իրենց հերթին հիվանդները վիրահատվում են։ Ըստ այդու 1 մինչեւ 5-6։ Մամոգրաֆիական որ խնդիրների դեպքում է կինը դիմում վիրահատության։ Ուրեմն վիրահատության դիմում է ոչ թե կինը, այլ մենք, որ բժշկի կողմից կատարվում է կայացվում է որոշում, նախ ասեմ, որ ախտորոշումը հաստատվում է մի քանի մասնագետի մասնակցությամբ, այսինքն երբ այցելուն դիմում է Հայ-Ամերիկյան կենտրոն, հետազոտվում է համապատասխան կախված տարիքից, կատարվում է կամ սոնոգրաֆիկ կամ մամոգրաֆիկ քննություն, որից ելնելով ռադիոլոգի կողմից դրվում է նախնական ախտորոշում եւ հիվանդը գալիս է մեր բաժանմունք հետազոտության եւ քննության համար։ Հետազոտության իմաստը կան է նախ տվյալ ախտորոշման վերլուծության, եւ եթե կան լրացուցիչ հետազոտության անհրաժեշտություն, ապա կատարում է նաեւ լրացուցիչ հետազոտություն, դրա մեջ մտնում են եւ արյան քննությունները, եւ եթե կա ուռուցքային պրոցես, ապա հյուսվածքաբանական հաստատման համար կատարվում է քոր բիոպսիա կոչված հետազոտություն։ Կան նաեւ տարբեր այլ հետազոտություններ, նո FNA, այսինքն պունկցիա արտազատուկի քննությամբ, կամ եթե կա պտուկից արտադրություն, ապա այդ արտազատուկի բջջաբանական քննություն։ Այս սպիսի հյուսվածքաբանական շատ դեպքերում իհարկե ախտորոշման հաստատումից հետո արդեն որոշում է կայացվում կախված ախտորոշումից վիրահատության եւ դրա ծավալի վերաբերյալ։ Պարոն Քոչարյան, իսկ վիրահատությունը բուժման վերջին փուլն է, թե ապաքինման գործընթացի ընթացիկ քայլերից է։ Կախված ախտորոշման եղանակից եւ ախտորոշումից, թե ինչ ախտորոշում ունենք տվյալ հիվանդի դեպքում, եթե դա բարորակ բնույթի գոյացություններ են կամ ուռուցքային պրոցես է կամ ցանկացած բարորակ բնույթի հիվանդություն է, որը ենթակա է վիրահատական բուժման, ապա այո, վիրահատությունը համարվում է վերջնական, այսինքն բուժման վերջնական եղանակ։ Այն կախված դրանից, թե տվյալ հիվանդի մոտ չարուրակ ուռուց կամ չարուրակ պրոցես հայտնաբերել դեպքում հիվանդության որ փուլում ենք մենք հայտնաբերում տվյալ ուռուցքը, ուստի հետագա հնարավոր է որ լինեն եւ հետագա շարունակություն բուժման, այսինքն ճարագայթային եւ քիմիոթերապիա, այլ հենց մեր կենտրոնի, Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնի կարևորագույն առավելությունը կայանում է նրանում, որ մենք կատարելով սկրինինգային այդ հսկա ծրագիրը վաղ փուլում հայտնաբերում ենք ուռուցքային պրոցեսներ եւ այո, չարուրակ ուռուցքի վաղ փուլում հայտնաբերված, տեմեկ փուլում հայտնաբերված ուռուցքները հետագա այդ դժվարին քիմիոթերապիա եւ ճարագայթային բուժման ճանապարհները իհարկե չեն անցնում, հենց սրանով մենք առանձնանում ենք այլ կլինիկաներից եւ մեր կատարած աշխատանքով։ Վիրահատությունը ինքնին մեծ ստրես է ցանկացած հիվանդի համար։ Հետաքրքիր է, ունեք հոգեբաններ, որոնք աշխատում են հիվանդի հետ եւ նախապատրաստում վիրահատությանը։ Անկեղծ ասած, մենք գտնում ենք եւ ոչ միայն մենք, այլ ամբողջ աշխարհը գտնում է, որ բոլոր հիվանդների հետ պետք է աշխատի հոգեբան։ Հաճելի չէ, երբ մարդուն ասում ես, որ պետք է վիրահատվես, առավելևս պետք է կուրծք հեռացվի կամ չգիտեմ օրգան, որը հիվանդ է։ Նու այս պարագայում առայժմ մեր իրականության մեջ, այսպես ասած, այդ ծանր բեռը, որովհետև դա պակաս ծանր չէ, եւ հիվանդի հետ, երբ պետք է վիրահատես այդ հիվանդին եւ այդ ծանր աշխատանքը կատարելուց առաջ, դու պետք է հիվանդին հոգեբանորեն հասցնես, ճշտ արդարացիորեն պետք է հասցնես այն վիճակին, որ ինքը գիտակցի, ինքը պետք է ընդունի, ինքը պետք է մասնակից լինի քո հետ բուժման պրոցեսին։ Եվ առայժմ այդ ծանր բեռը մեծ մասամբ մնում է մեր ուսերին, եւ իհարկե մենք դա հանուն հիվանդի կատարում ենք, բայց ես հույս ունեմ, որ այո, այդ մասնակիցությունը ֆինանս արդեն Հայաստանում կա բավականին մեծ տեղաշար, բայց ես հույս ունեմ, որ դա կմտնի մեր կյանք եւ կլինեն այդ փոփոխությունները, այո, հիվանդի հետ պետք է միանշանակ աշխատի հոգեբան։ Չկա թեթև հիվանդություն, հասկանալ պետք է այո հիվանդին, որ ինքը արդարացիորեն է հուզվում կամ այդ էմոցիաները, այդ բոլոր երևույթները, դրանք արդարացված են եւ միանշանակ պետք է իհարկե հոգեբանի առկայություն մշտապես։ Շատ շնորհակալ եմ, պարոն Քոչարյան, մանրամասը ներկայացնելու համար։ Ես մաղթում եմ առողջություն ձեր բոլոր հիվանդներին եւ իհարկե լավատեսություն, որը կարծում եմ անհրաժեշտ է յուրաքանչյուր հիվանդի համար։
Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք մի անձնավորության, ով հայկական մուլտիպլիկացիայի մեջ իր ուրույն ձեռագիրն ու ասելիքն ունի։ Վերջին շրջանում հայկական մուլտիպլիկացիայի ամենավառ իրադարձությունը Անահիտ մուլտֆիլմի վրա տարվող աշխատանքներն են, որը շուտով կբարձրանա մեծ էկրան։ Դավիթ Սահակյանցը այս մուլտֆիլմի ռեժիսորն է, սցենարիստը և պրոդյուսերը։ Ողջույն, պարոն Սահակյանց։ Նախ շատ ուրախ եմ ձեզ տեսնել մեր տաղավարում։ Ես եմ շատ ուրախ։ Պարոն Սահակյանց, ինչպես արդեն նշեցի, մուլտֆիլմի սպասումները շատ մեծ են, նույնիսկ լսել եմ, որ մուլտֆիլմը ոչինչով չի զիջում Դիսնեյյան չափանիշներին։ Այսպիսի մի հարց եմ ուզում ուղղել ձեզ. Անահիտը մուլտֆիլմ է մեծահասակների, թե փոքրերի համար, որովհետև երբ ես փոքր տարիքում ընթերցում էի Խազարոս Աղայանի այս պատմվածքը, ինձ մոտ այնպիսի տպավորություն էր, որ գրված է մեծահասակների համար, հատկապես այն սարսափազդու տեսարանները, Վաչագանի գերի ընկած քրմապետի։ Նախ ֆիլմը, որ մենք անում ենք, առաջին հերթին մոտիվներով է Անահիտ Հեքիաթի, և բնականաբար պահպանելով բումի իմաստը ֆիլմի և կարմիր գիծը, որը կա Հեքիաթում, մենք փորձենք մի քիչ ձևափոխել, և հենց այդ ձեր ասած սարսափելի տեսարանները փորձենք խուսափել այդ կոնկրետ այդ տեսարաններից, չեմ ուզում բացեմ բոլոր գաղտնիքները, բայց մի քիչ փորձենք այդ սարսափը մեջից հանել, ու ֆիլմը կարծում եմ, որ ամբողջ ընտանիքի համար է, և նույնիսկ երեխաները, որոնք մենք ցուցադրել ենք, տարբեր երեխաներ տեսել են արդեն ֆիլմից հատվածներ, կարծում եմ, որ կսիրվի երեխաների կողմից, և այն սարսափը, որը մենք ապրում ենք մանկության ժամանակ, իրանք այդ ֆիլմը դիտելիս չեն ապրի։ Անշուշտ մուլտֆիլմը բոլորի համար մեծ իրադարձություն է, սա նաև ազգային և պատմական էլեմենտներն են արտացոլված, այդպես է, որքանով է պահպանված այդ մեր ազգային էլեմենտները։ Մենք փորձել ենք մաքսիմալ պահպանել, և արդեն քանի որ շուտով կլինի պրեմիերան, կարող եմ որոշ գաղտնիքներ բացել, այնտեղ կան տեսարաններ, կամ մի տեսարան, որը մեր ֆիլմում դա Վարդավառն է, որտեղ փորձել ենք մաքսիմալ ցույց տալ տարբեր հետարքի դրվագներ մեր մշակույթից, և այլն, այսինքն փորձել ենք մաքսիմալ շատ, քանի որ ունենք հնարավորություն ցույց տալու այն ամեն ինչ հարստությունը, որը մենք ունենք, փորձել ենք ցույցաբերել այնտեղ։ Ֆիլմը, կարծում եմ, շատ են օրինակ խոսում, թե նման է Ռուսաստանում արված ինչ-որ աշխատանքների կամ նույն չափանիշների Դիսնեյի, որոնք ես ինքս չեմ ընդունում, ինչի, որտեվ Դիսնեյի ֆիլմերը ունեն իրենց ստանդարտները, մենք այդ ստանդարտներից դուրս ենք աշխատել, միակ բանը, որ կարող եմ ասել, որ ֆիլմն է լիամետրաժ, և եթե դա է չափանիշը Դիսնեյական է, ապա կարող եմ համաձայնվել, բայց փորձել ենք մաքսիմալ պերսոնաժները, տեքստերը լինեն մեզ առաջին հերթին հետաքրքիր, մեզ առաջին հերթին ուղված մեր հանդիսատեսին, և առաջին հերթին հասկանալի մեզ համար, մեր համար պրինցիպալ էր անել մի աշխատանք, որը որ կարևորում ենք այդ աշխատանքը հենց մեր հանդիսատեսի համար առաջին հերթին։ Պարոն Սահակյանց, իսկ կերպարները մոդեռնիզացված են, կան կերպարներ, որոնք օրինակ չկան Հեքիաթում։ Այո, կան այդպիսի պերսոնաժներ, նախ կա օրինակ Շունը Զանգին, Վաճագանի, որը որ կա Հեքիաթում, բայց մենք շատ ավելի մեծ դեր ենք տվել այդ պերսոնաժին, Շունչ ենք տվել Ձիուն, նույն Անահիտի, որը որ էլի խելացի բանիմաց Ձի էր, մենք այդ պերսոնաժն էլ ենք զարգացրել, կան պերսոնաժներ, որոնց անվանումն են փոխվել, և բոլոր գաղտնիքները չեմ ուզում բացել։ Լավ, իսկ հարուստ է արդյոք մուլտֆիլմը երաժշտական լուծումներով, որովհետև գիտեմ, որ երաժշտությունը գրել է մայեստրո Արմեն Մարտիրոսյանը։ Այո, ֆիլմում լինելու է 5 երգ հատուկ գրված ֆիլմի համար, 4 երգերի հեղինակ հենց Արմեն Մարտիրոսյան, և ի դեպ Արմեն Մարտիրոսյանը լինելու է ամբողջ ֆիլմի կոմպոզիտորը, և բացի երգերից այն լինելու է երաժշտություն, և շատ է լինելու, և Արմեն Մարտիրոսյանը հենց ինքն է ամբողջ ֆիլմի երաժշտական լուծումները տալու, ինչպես նաև կա մի երգ, որի հեղինակն է Վարդան Զադոյան, և հենց ինքն է կատարում Մկրտիչ Արզումանյանի հետ, Մկոյի հետ, շատ ուրախ, շատ հետարքիր երգ է ստացվել, և կարծում եմ ամեն մի երգը իր ֆորմատով կարծում եմ, որ կսիրվի հենց առանձին, և թեկուզ սաունդթրեքի ֆորմատով, եթե դուրս գա ինչ-որ ձայներից, ինձ թվում է այդ ձայներից էլ հենց սաունդթրեքն էլ ձևավորում երաժշտական, շատ կսիրվի։
Ես էլ եմ համոզված եւ անհամբեր սպասում եմ։ Պարոն Սահակյան, դուք գլխավորում եք Robert Սահակյան Production Studio-ն, որտեղ աշխատում են նաեւ ձեր ընտանիքի մյուս անդամները։ Ինչ մասնակցություն ունեն ձեր ընտանիքի անդամները ֆիլմի ստեղծման մեջ։ Բուրն մասնակցություն, նախ ֆիլմը գրվել է, սցենարը ֆիլմի համար գրվել է իմ քրոջս եւ մեր մայրիկի հետ համատեղ երեքով են գրել եւ սցենարից հետո արդեն անմիջապես նախ մայրիկս Լյուլյան Սահակյանց մնարի ռեժիսորն է, նույնպես ինչպես մենք երկու ռեժիսոր ենք այդ ֆիլմի վրա, իսկ Հայկը եղբայրս, փոքր եղբայրս, նա ղեկավարում է ամբողջ post-production-ի process-ները, ինչպես նաև effect-ները, միջօրենարկի լուծումները գտնում, փորձում մաքսիմալ մոդեռնիզացնել այն առումով, որ տեխնիկան այն հնարավորությունը, որոնք այսօր տալիս է համակարգիչը, մաքսիմալ շատ օգտագործել ի նպաստ ֆիլմի որակի, այնպես որ շուտվանից արդեն մենք միշտ էլ աշխատել ենք միասին ամբողջ ընտանիքով եւ հիմա էլ կինս էլ Զարան, նույնպես մենք ամբողջ ընտանիքով հիմա բուրն այդ ֆիլմի ստեղծման մեջ ենք։ Հետաքրքիր է, իսկ ինչպես եք հարթում գաղափարական տարաձայնությունները։ Կրվով, վիճելով, բարիշելով, բայց ամենայնիվ հասցնում ենք վերջը կոմպրոմիսներ գտնում ենք պարտադիր մեր ստեղծագործական առօրյայում եւ այդ կոմպրոմիսը օգնում է շարժվել առաջ։ Որովհետև շատ անհատների դեպքում, հա, երբ որ կան անհատականություններ մի վայրում, իսկապես շատ դժվար է կոմպրոմիսի գալ։ Ո՞վ է հաղթում այն ամենայնիվ։ Ես երբեք չեմ ֆիքսել ո՞վ է կոնկրետ հաղթում, երևի հաղթում է ռուսերեն զրավ ու սմսլ։ Երևի դա է հաղթում, որտեվ ես կարող եմ սխալ լինել, եթե դա նորմալ է, կարող եմ մեկ ուրիշը սխալ լինել, եթե դա էլ նորմալ։ Բացի դրանից ամբողջ մեր թիմը բաղկացած է անհատականություններից եւ այսօրվա օրով արդեն 32-33 նկարիչ աշխատելով միտեղ բավականին բարդ է, որտեվ ամեն նկարիչը իր հայացողությունը ունի, իր պատկերացումը ունի, բայց մեզ հաջողվում է ամեն ինչը բերել ու միացնել մի ընդհանուր գաղափարի մի ֆիլմի ստեղծման։ Իսկ ինչ խոշորա մասշտաբ նախագիծ կհաջորդի Անահիտին, կա արդեն նոր մտահղացում։ Այո, կա, գրեթե պատրաստ է սցենարը նոր ֆիլմի, որը որ կարծում եմ, որ պրեմիերայից հետո դեկտեմբերի վերջ արդեն մենք կսկսենք աշխատել ֆիլմի վրա, ոնց հենց ստեղծման վրա, դա լինելու է պատմական փաստի վրա հիմնված, ոչ այդքան միգուցե հայտնի շատերին, նամանավանդ դուրսը արտասահմանում, դա ֆիլմը պատմելու է Վարազդատ արքայի մասին, որը որ օլիմպիական խաղերի հաղթող է եղել 4-րդ դարում, եւ կարծում եմ հենց այդ փաստը, որ մեր արքան եղել է օլիմպիական չեմպիոն հին Հունաստանում, շատ հետաքրքիր փաստ է։ Եվ դրա վրա ծավալել ենք մի նոր սցենար, բավականին ուրախ, ոչ այդքան դրամատիկ է լինելու այդ ֆիլմը, շատ ավելի ուրախ է լինելու եւ շատ հումորով հագեցած, դա էլ է լինելու լիամետրաժ ֆիլմ, կարծում եմ էլի 80 կամ 70 րոպեի տևողությամբ։ Դուք բազմիցս նշել եք, որ կարևորում եք երեխաների համար ստեղծվող մուլտֆիլմերի դասյարակչական ֆունկցիան, որի վակուումը այսօր կա։ Այս ինտերնետի դարաշրջանում չկա մտավախություն, որ այդ մուլտֆիլմերը այնուամենայնիվ, որովհետև երեխաները իրենք են ընտրում ինչ դիտեն եւ մուլտֆիլմերը մի փոքր յետին պլան են մխում։ Իմ կարծիքով դասերակցությունը երբեք չպետք է լինի ստիպողական, որոշ հարցում բնականաբար ստիպականությունը պետք է, բայց երեխաներին կարծում եմ շատ ավելի լավ են ընկալում այն դասերակցությունը, որը որ իրենց մատուցում ես իրենց վրա չսխմելով եւ ուղակի որպես ինֆորմացիա։ Նրանք ինքները պետք է տարբերեն, բնականաբար մեծերի օգնությամբ, բայց իրանք պետք է սկսեն հասկանալ եւ տարբերել լավն ու վատը, չարն ու բարին, եւ մշակույթը հենց այդ ֆորմուլան տալիս է այդ ամեն ինչը անցնելու երեխայի կողմից։ Մենք կոնկրետ ընդյուր դասիրակչական, ասես մատով թափտալ բնականաբար չունենք այդպիսի ոչ մի բան կամ ճոստիպողական բան։ Շատ ավելի թեթև է մատուցում, բայց կարծում եմ շատ կարևոր գաղափարներ այնուամենայնիվ մենք մատուցում ենք եւ կարծում եմ, որ հասանելի կլինի երեխաների համար։ Դուք նշել եք նաեւ, որ մուլտֆիլմեր ստեղծում եք առաջին հերթին ձեզ համար։ Իսկ ովքեր են այդ դեպքում ձեր հերոսները ստեղծած։ Ստեղ
ցանկացած ինձ թվում է ստեղծագործող մարդ առաջին հերթին ստեղծագործում է իր համար եւ որովհետեւ դա ցանկացած մարդ պահանջել ունի, իսկ իմ կարծիքով ցանկացած մարդը ստեղծագործող մարդ նույն ցանկացած արտահայտած միտք կամ գաղափար դա արդեն ստեղծագործություն է եւ այն հերոսները որոնցով դու ուղղորդում ես, որոնց դու ստեղծում ես, հենց երևի հենց քո պատկերացումից են դուրս գալի եւ իրանք են քեզ սարքում այնպիսին, ինչպիսին դու ես։ Կոնկրետ տենց երևի ոչ մի ֆորմուլա չեմ կարող ասել, ոնց եմ ես դա ստեղծում։ Երևի ցանկացած մի երբ որ գալիս է, երբ որ իրան արտացոլում ես, արտաբերում ես, ապա նա ինչ որ դեր է խաղում։ Իսկ որ գծերն եք գնահատում մարդկային փոխհարաբերություններում։ Աշխատասիրությունը, նվիրվածությունը, անկեղծությունը երևի։ Իսկ որն է ձեր ամենասիրած մուլտֆիլմը։ Անկեղծ կլինեմ, որ ասեմ, որ իսկապես ամենասիրված ֆիլմերից մեկն է, շատ են, իսկապես շատ են, բայց ամենասիրվածը երևի դա Ավեսագիրքն ու Որսորդներն են Ռոբերտ Սահակյանցի 75-76 թվականներին ստեղծված այդ երկու ֆիլմերը, որոնք իմ կարծիքով ուղղակի հեղափոխություն են անիմացիայի աշխարհի անիմացիան, որտեղ այդպիսի աշխատանքներ նույնիսկ արտասահմանային ստուդիաները իրենց թույլ չէին տալի եւ դրանով կարծում եմ, որ նա նախ շատ լավ արված է եւ շատ որակով եւ շատ ճաշակով արված ֆիլմեր են եւ նրանք նորություն էին իրենցով։ Պարոն Սահակյանց, անչափ շնորհակալ եմ հետաքրքիր եւ հագեցած զրույցի համար, ձեզ մաղթում եմ նոր նախագծեր եւ մասշտաբային նախագծեր եւ իհարկե անպայման, որ դրանք իրականություն դառնան։ Շատ շնորհակալություն, ես էլ եմ շատ շնորհակալ։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ կիրակի եւ թող որ աշնանային անձրևները ոչ մի կերպ չանդրադառնան մեր տրամադրության վրա։ Վայելենք աշունը, կհանդիպենք։